2016-ը բուրըն 80-ը տարի էր թատրոնի համար, ասում է Ալեքսանդր Սպենզարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի տնօրեն Անդրանիկ Արզումանյանը։ Մեծ ծրագրեր ունեինք, ցավոք իրականացվեց մի մասը միայն։ Կարող ասել պատիվ բոլոր մեր թատրոնի աշխատակիցներին այն ծրագրերը, որոնք որ Եղամ Գրիգորյանը նախատեսել էր, արդեն ցավոք առանց իրան, բայց մենք դա ինչքան կարողացան կատարեցինք։ Բեմադրվեց Գեղամ Գրիգորյանի երազանքը, Պուչինիի Տոսկան, կայացավ Ռոսինիի Մոխրոտիկ օպերայի համերգային կատարման հայաստանյան պրեմիերան, իսկ Հարո Ստեփանյանի Սասունցի Դավիթ օպերան, որի բեմադրությունը նախատեսված էր սեպտեմբերի 1-ին Արցախում և հետաձգվել էր կկայանա 2017-ի սեպտեմբերի 1-ին։ Նրա համար, որ 25 ամյակներ լինելու Շուշի ազատագրման և Հարո Ստեփանյանի օպերան լինելու Լոր եւ մենք որոշում կայացրեցինք, արդեն պատրաստ մեր օպերան, որ արդեն պատրաստ ենք, մենք տեղափոխենք մյուս տարի։ Փոշահավետ համագործակցություն է ձեռք բերվել Մոսկվայի Գելիկոն օպերայի տնօրեն եւ գեղարվեստական ղեկավար Դմիտրի Բերտմնի հետ, եւ հաջորդ տարի կբեմադրվի Պուչինիի Մադամ Բատերֆլայը։ Շատ մեծ պրոյեկտ է լինելու, մեծ բավականի մեծ բյուջեյով, դրա համար մենք դա անում ենք Գելիկոն օպերայի հետ, որ լինի ինչ-որ մի գեղեցիկ մի պրոյեկտ։ Տարվա ընթացքում համերգային բազմաթիվ ծրագրեր են սպասվում, կբեմադրվեն Չայկովսկու Շիլկունչիկը, Ռուդոլֆ Խառատյանի Լա Բոհեմը, Վիրված Ազնաուրին, միգուցե նաև Խառատյանի մեկ այլ բալետ Անուշը, որնի դեպ որևէ կապ չունի Արմեն Տիգրանյանի երաժշտության հետ։ Կգնան նաև մարզեր, իսկ Երևանյան հանդիսատեսն այս տարի կունենա լիբրետոյի թարգմանությունը թատրոնի բեմի վերին հատվածում՝ Վազող Տողի տեսքով։ Արզումանյանը կարևորեց նաև Կոմիտասի անվան կոնսերվատորիայի հետ համատեղ իրականացվող աշխատանքը։ Երիտասարդ այդ գանձերը, որոնք որ մենք այսօր մենք ունենք Հայաստանում, որովհետև այնպիսի մի նոր սերունդ է հիմա հայտնվել մեզ մոտ, որ բոլորս ուղղակի շատ ուրախ ենք և շատ ցնցված ենք իրենք իրենց բարձր մակարդակից։ Մենք դա ստեղծեցինք թատրոնում, որ լինելով ուսանող իրենք ամեն դեպքում լինեն արդեն թատրոնին, որ իմանան, որ թատրոնը իրենց տունն է։ Անդրանիկ Արզումանյանը համոզված է, որ Արտուր Ղուկասյանի աշխատանքը որպես գլխավոր պրոդյուսերի արդյունավետ կլինի։ Հայտնի է, ինչպես հայտնի թատերագետ, պրոդյուսեր, ուսումը ստացած դուրս ավելի ժամանակակից քայլող մեր այսօրվա խնդիրների հետ, մի մարդ, որը գիտի այսօրվա խնդիրները, և մենք հույս ունենք, որ այդ մեր տանդեմը գերասան ղեկավարի, գլխավոր պրոդյուսերի տնօրենի կբերի արդեն երևի մի ավելի ինչ-որ մի բարձր մակարդակի։ 2017-ին, ինչպես և մշակութային ոլորտի մյուս հաստատություններում, այստեղ ևս սպասվում են կրճատումներ։